Այս ֆիլմի ընթացքում մահացավ քո հարազատ քույրը։ Առաջի 2-3 օրը փնտրտուկների մեջ անցավ, հետո արդեն իմացան դժբախտության մասին, շատ մեծ ողբերգություն, որը իր ընտանիքով շարունակում են կրել մեր մեջ, վարպահելով նվարդի հիշատակը։ Ինչպես վերադարձան նկարահանման հրապարակ։ Պահ կար, որ մտածում էի, չեմ էլ նկարահանի, ֆիլմը չեմ շարունակի, ինքը տենց էլ կիսատ կմնա։ Հետո երբ որ ես վերադարձա, սկսեցի այդ կերպարը խաղալ, չգիտեմ, ոնց որ նվարդի հոգին իմ մեջ մտած լիներ։ Ես փորձում եմ հայկական կինոն իմ ուժերի սահմաններում մի փոքրիկ քայլ առաջ տանեմ իմ նկարած ֆիլմերով։ Դերասանական կազմը շատ թույլ էր։ Ես համաձայն եմ, որ օրինակ այս ֆիլմում իմ դերասանական խաղի մեջ անհաջող տեղեր կան։ Նեգատիվը շատ է։ Էլ չեմ նկարելու սենց ֆիլմերի։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է ռեժիսոր Տերասան Տիգրան Նալչաջյանը։ Ողջույն Տիգրան։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու ո՞նց ես։ Լավ, հիանալի, շնորհակալություն։ Աշխարհը կլոր է, միշտ էլ կարող ենք հանդիպել։ Արարը դավայն ստեղից հլարա, ի։ Չի կարելի աղջկան փախնել, եթե ինքը անձամբ չի ուզում ձեր հետ փախնել։ Ապուշ, կատարյալ ապուշ, գնահան բուրի Սոֆիին։ Կատարյալ ապուշը, մարդի 21-ից, բոլոր կինոթատրոններին։ Տիգրան, ես քեզ դժվարանում եմ ներկայացնել, արի դու քեզ ներկայացրու, հա, առաջին մասնագիտությամբ։ Շատ լավ, եթե հենց ավելի շատ առաջին մասնագիտության մասին որ խոսեմ, շատ հետ կգնամ, որովհետև ֆրանսիական համալսարանն եմ ավարտել լրիվ ուրիշ ուղղվածությամբ, բայց եթե խոսենք կինոյի մասին, մեր ասպարեզի մասնագիտությունների մասին, ես առաջինը ինձ համարում եմ դերասան, որովհետև ես դրանով եմ սկսել, դա է ավելի իմ երազանքը, ու ես հիմա էլ ինձ համարում եմ դերասան, որ նկարում է կինո, բայց գրում եմ սցենարներ, զբաղվում պրոդյուսինգով, ռեժիսուրայով, այսինքն այդ ամեն ինչը ցենց կուտակվելա, գումարվելա իրար ու դառնում է արդյունքում միած ցենց ստեղծագործական աշխատանք կինոյի տեսքով։ Լավ, արի հասկանանք, դու ոնց հայտնվեցիր այս ոլորտում։ Կինո արտադրության մասին է խոսքը։ Ես դուք ասեմ, ուղղակի երազանքի ճանապարհ, որովհետև փոքր տարիքից 13-14 տարեկանից ես երազել եմ կինոներում նկարահանվելու մասին։ Ավելի գործունքայելեր եղան բանակից վերադառնալուց հետո 2008 թվականին, բայց մինչև այդ ես արդեն ճիշտ է, գիտեք, այն թվականներին 2004-5-6 այդ թվականներին Հայաստանում շատ քիչ ֆիլմեր էին նկարահանվում, նույնիսկ սերիալային արտադրություն մենք չունեինք, բայց ես որ լսում էի, որ ինչ որ միտեղ կինո են նկարում, անպայման հայտնվում էի այնտեղ, կլինի ինչ որ կարճամետրաժ ֆիլմ, Վիգեն Չալրանյաններ ֆիլմ նկարում, ֆրանսիացիներն էին եկել նկարում, արդյունքում նկարահանվում է ինչ որ սենց էպիզոդիկ կամ մասովկա նման տեսարաններում, բայց ես տեսնում էի, թե կինոն ոնց են նկարահանում, սովորում էի ահագին բաներ, շփվում էի դերասանների հետ, մարդկանց հետ, կապեր էր ստեղծվում։ Դա ընդհատվեց 2 տարով, երբ որ գնացի բանակ վերադարձա, ու երբ որ ես բանակից վերադարձա, Հայաստանում արդեն ծաղկում էր սերիալային ինդուստրիան, բավական շատ սերիալներ կային ու բոլորը դա էին նայում, սկսեցի մասնակցել կաստինգների, նույնիսկ մի պահ եղավ, որ պայմանավորվածություն ունեցանք իմ սերիալի հիման վրա, որ ալիքներից մեկով նկարահանվել սերիալ, մենք մի 5 սերիա մոտավորապես նկարահանեցինք, գլխավոր դերերից մեկը ես էի խաղում ու մեջը բավական ճանաչված դերասաններ կային, բայց ցավոք սրտի նախագիծը փակվեց, շատ էինք հիասթափվել, ու այդ ընկերներով, ովքերով որ դա ձեռնամուխ էինք եղել, հավաքվել արել էինք, ամեն մեկը ծրվեցինք տարբեր ուղություններով, ես որոշեցի կրթություն ստանալ ու փնտրում էի ստուդիա սովորելու համար, ու քանի որ չէի գտնում իմ ուզած մասնագետներով ստուդիան, որոշեցի ինքս դա ստեղծել, բավական բարդ էր, բայց ստացվեց, հրավիրեցի մասնագետների, ինքս սկսեցի դասերին մասնակցել, խաղալ ներկայացումների մեջ, ու կամաց կամաց այդ ամեն ինչը տարիների ընթացքում հանգեցրեց նրան, որ արդեն գնացի որոշակի ռիսկի, դե ես արդեն իմ սովորելը բուն ուսումնական պրոցեսի մասին է խոսքը, երբ որ դադարեց, սկսեցի արդեն ավելի աշխատանքային վիճակների մեջ մտնել, տարբեր տեղերից ինչ-որ փոքր դերերով նկարահանումներ լինում էին, բայց ես որոշեցի նկարահանել իմ կինոն, քանի որ սցենար էի գրում, և որպեսի կարողանամ նկարահանել իմ կինոն, ես կամաց կամաց ցենց գումար հավաքելով գնեցի իմ առաջին տեսախցիկը, ու դրա հետ այն ժամանակ դա շատ լավ տեսախցիկ էր, ովքեր որ մասնագետ են գիտեն, Canon 5D Mark II այդ տեսախցիկներից,
Եվ ինչքան ձերքս գումար էր ընկնում, կարող մի հատ լույս առնեի նկարահանման, ինչ որ մի հատ ատրաժացել առնեի արտացոլիչ եւ այլն, այսինքն կինոյի նկարահանման հրապարակում պետքական ինչ որ էժան մինիմալ բաները, որոնք որ տալիս են հնարավորություն գոնե ինչ որ փոքր մասշտաբի նկարահանում իրականացնելու համար։ Արդյունքում ես նկարահանեցի երկու կարճամետրաժ ֆիլմ, որոնցից մեկը կա YouTube-ում, բավական լավ դիտումներով, լավ մեկնաբանություններով, բարություն տարածող ֆիլմ, կոչվում է Մի առավոտ, 7 րոպեանոց ֆիլմ էր դա։ Հետո նկարահանեցի երկրորդ կարճամետրաժ ֆիլմը, որը ըստիս ված ստացվեց, բայց բավական աշխատանքային փորձեր, դրա համար դա ոչ միտեղ տենց նորմալ չմոնտաժեցինք, չտեղադրեցինք, ինքը կիսատ մնաց, բայց բավական փորձ ձեռք բերեցի, այդ մեկը ավելի երկար մետրաժ ուներ, մոտ 20 րոպեանոց, 20-25 րոպեանոց ֆիլմ պիտի լիներ։ Ու ես որոշեցի նկարահանել ավելի երկար ֆիլմ, ասենք մի 30-40 րոպեանոց, բայց հաշվարկարեցի, հասկացա, որ եթե պիտի արդեն տենց ֆիլմ նկարեմ, ավելի լավ է անցնել լիամետրաժ ֆիլմի։ Ու արդյունքում ստեղծվեց իմ լիամետրաժ ֆիլմը, որը աննախադեպ երկար է ինք նկարել, երբ որ մենք իրեն շարեցինք, պարզվեց 2 ժամ 50 րոպեանոց ֆիլմ էր, կրճատեցինք 2 ժամ սարքեցինք ու նոր տենց գնաց կինոթատրոններ, ճիշտ է, ինքը հաջողություն չունեցավ, բայց այդ պրոցեսի ժամանակ ես կարող եմ ասել, որ մասնագիտական որակներ ձեռք բերեցի ռեժիսուրայի հետ կապված, ոչ միայն ռեժիսուրայի։ Երկրորդ ֆիլմը Արտնացիրը։ Արտնացիրը արդեն բավական սիրվեց, շատ լավ արձագանքներ ունեցավ, ճիշտ է, ինքը կոմերցիոն մեծ հաջողություն չունեցավ, բայց բավական ծախսեր փակեց, բան գոնե նայեցին իրեն, և արդեն տվեց հնարավորություն անցնելու երրորդ ֆիլմին, որը որ դասարանցիներն էր։ Դասարանցիները բավական մեծ հաջողություն ունեցավ, այդ ֆիլմը ուղակի սիրեցին և վերջ, այսինքն ինքը իրենով սկսեց աշխատել, սիրելու հաշվին, իրար ասելու, իրար խորհուրդ տալու, որովհետև ուներ դասիրակչական բնույթ, շատ լավ պատմություններ դասարանի ու դասքի մասին, նմանատիպ պատմությունները շահեկան են լինում հանդիսատեսի համար, միշտ էլ ինչ որ բավական շատ մարդիկ այդ նմանատիպ ֆիլմեր սիրում են, հատկապես դպրոցականները, ուսուցիչները, այդ ֆիլմը կարելի ասել թիրախային խումբ ուներ, դասարաններով գալիս էին նայելու։ Ու այդ արդեն հանդիսատեսի բավական մեծ հոսքը, մոտ 50,000 հանդիսատեսի մասին է խոսք գնում կինոթատրոններում և մարզային ցուցադրությունների ժամանակ, ինձ տվեց հնարավորություն նկարահանելու շատ ավելի մեծ բյուջեով ֆիլմ, շատ հայտնի դերասաններով, մեծ գովազդային արշավով, որը որ մարտի 21-ից կլինի բոլոր կինոթատրոններում, կոչվում է Կատարյալ ապուշը, այդ դերը ես եմ խաղում, բայց ինքը ունի սենց Դաստայևսկու ապուշի հետ անալոգիա գաղափարական տեսանկյունից, ոչ թե սյուժետային, այսինքն ապուշ չի, բայց ապուշ է, այսինքն մյուսները ավելի ապուշ են, քան ինքը, բայց կարծում եմ, որ ինքն է ապուշ, սենց այս տիպի պատմություն ունենք մենք։ Տիգրիսի կերպարը, որը որ ես եմ խաղում, փորձում է փոխել աշխարհը դեպի լավը, բարություն տարածել մարդկանց մեջ, չարությունը մարդկանց մեջից հանել ու դրա արդյունքում ինքը անընդհատ հայտնվում է տարբեր տեսակի արկածների մեջ։ Տիգրան, իհարկե քո թույլ տվությամբ մի թեմայի անդրադառնամ, ինձ թվում է ֆիլմը, այս ֆիլմի նկարահանման ընթացքը քո համար լրիվ ուրիշ իրադարձություններով զարգացավ, այս ֆիլմի ընթացքում մահացավ քո հարազատ քույրը, եթե քեզ համար դժվար չէ մի փոքր այդ թեմային անդրադառնանք և հետո թե ինչպես վերադարձար նորից հրապարակ նկարահանման։ Հա, ֆիլմի արդեն մենք մի քանի օր նկարահանումներ էինք արել ու դե սկզբից ես ստացա լուր, որ քույրս նվարդը կապի դուրս չի գալիս, աշխատանքի չէր ներկայացել ու հաջորդ 2-3 օրը փնտրտուքների ոստիկանության միջոցով բնականաբար առաջին մի ժամը մենք ենք փորձել մեր ունեցած կապերով, էլի թե որտեղ ինքը կարող է լինի փնտրել, հետո արդեն դիմել ենք ոստիկանություն, առաջի 2-3 օրը փնտրտուքների մեջ անցավ, հետո արդեն իմացանք դժբախտության մասին, ես ընթացքում արդեն լավատես չէի, ինքը այն մարդը չէր, որ կանհետանար ուղղակի, հեռախոսը կանջատեր ու կանհետանար, շատ-շատ ծանր, իմ կյանքի ամենածանր ժամանակաշրջաններ, շատ մեծ ողբերգություն, որը բոլորս մեր ընտանիքով շարունակում ենք կրել մեր մեջ, վարպահելով նվարդի հիշատակը, որտեղ ինքը շատ լուսավոր մարդ էր, շատ սիրված ընկերների, հարազատների, բոլորի կողմից, իր ամբողջ կյանքը նվիրված էր, կարելի ասել, բարի գործեր անելուն, բարեգործություններին, ու ես շատ հետաքրքիր զուգադիպություն եմ տեսնում այս ֆիլմի իմ կերպարի հետ, որը նույնպես կենդանաս էր, ոնց որ նվարդի դերը խաղամ մի քիչ, այնպես խենթ ու խելառ, հետաքրքիր կերպար, բարի։ Ֆիլմում, եթե չեմ սխալվում, նվարդի կատուն է, չէ՞։ Հա, նվարդի կատուն իմ գրքին կա ֆիլմում, հենց ինքը բերեց, նկարահանեցինք, դա եղավ իմ նվարդի վերջի հանդիպումը, դա հունիսի 13-ն էր, դեպքում հունիսի 18-ին է, 5 օր հետո է տեղի ունեցել, որից հետո ես նվարդի հետ կապի մեջ եմ եղել գրվելու և հեռախոսազանգերի միջոցով, որտեղ
ժամանակ չունեի նկարանների, ես իմ ընտանիքի անդամներին չէի տեսնում այդ օրերին, գիտեք էլի նկարանման ռեժիմը ոնց է լինում։ Եվ այդ դեպքից հետո ես նկարանման հրապարակ եմ վերադարձել մոտավորապես 1 ամիս անց, նույնիսկ եմ, որ բնականաբար պահ կար, որ մտածում էի չեմ էլ նկարահանի, ֆիլմը չեմ շարունակի, ինքը տենց էլ կիսատ կմնա, բայց ամբողջ անձնակազմը ինձ էր սպասում, դերասանները, ստեղծագործական կազմը, բոլորը այդ օրերին եղել են ամեն առումով իմ կողքին, ու իրենց վերաբերմունքը շատ մեծապես նպաստեց, որ ես կարողանամ ֆիլմը շարունակել։ Երբ որ ես մտա նկարահանման հրապարակ, առաջին նկարահանումը, որ վերսկսեցինք, այդ օրը ես որպես դերասան չեմ նկարահանվել, նկարահանել ենք տեսարաններ, որտեղ որ ես որպես դերասան զբաղվածություն չունեի, և դե նենց էր դրված արդեն նկարանները, ամեն օր չէինք անում, օրինակ օրու մեջ մոտավորապես էլի սենց էր դրված։ Հետո երբ որ ես վերադարձա, սկսեցի այդ կերպարը խաղալ, չգիտեմ, ոնց որ նվարդի հոգին իմ մեջ մտած լիներ, ավելի լավ սկսեցի խաղալ, ինձ իմ խաղը բավական շատ տեսարաններում ավելի լավն է որակապես ստացվել, նույնիսկ սենց կարող եմ ասել, որտեղ մի տեսակ ոնց որ քույրիկիս ուժը իմ մեջ մտած լիներ, ինքը շատ ուժեղ կերպար էր, շատ բոլոր առումներով, ու ես հասկացա, որ միակ դեղը նմանատիպ աշխատանքը կարող էր լինել, որովհետև այլ, չգիտեմ դրանց փոփանք անվանեմ թե չէ, բայց այլ տարբերակ կյանքը շարունակելու ոնց որ ուղղակի չլիներ, քան այդ կինոն շարունակելը, իմ մոտ դա տենց է այլ, ես ֆիլմը իմ համար նաև այդ առումով շատ կարևոր դարձավ, չնայած այդ ողբերգական ընթացքին, բայց մենք կարողացանք ստանալ դրական աուրայով ֆիլմ, մեծ սեր դնելով այս ֆիլմի մեջ, ու այդ սերը հանդիսատեսը անպայման կզգա։ Ես հիմա ամեն ինչն էլ անում եմ նենց ոնց որ նվարդն էր ուզում, որտեղ մենք շատ մոտ էինք իրար հետ, ամեն ինչի մասին իրար հետ խոսում էինք, ես ապրում եմ այնպես, ոնց որ ինքը այն ժամանակ էլ իմ ապրելակերպը հավանում էր, էլի սենց ասեմ, այսինքն մենք նմանատիպ մտածելակերպ ունենք, շարունակում եմ ապրել այնպես, ոնց որ դա իրեն դուր կգա, ու ոնց որ ինքը կուզենար ապրել, մի տեսակ իր գործը շարունակելով նաև։ Չգիտեմ, էլ ինչ ավելացնեմ ստեղ, բնականաբար դրանից հետո կյանքի որակը շատ է փոխվել, բաներ կան, որոնք չեն ուրախացնում, արդեն երբ որ առաջ ինչ-որ փոքր բաներից ուրախանում էր, հիմա էլ այդ նույն մարդը չես, որտեղ անընդհատ գլխիդ մեջ այդ պատմությունն է, պատկերներ կան, որոնք դուրս չեն գալիս, մի խոսքով, այսինքն կյանքի շատ գլոբալ փոփոխություն է տեղի ունեցել, բայց ես ինձ ուժեղ մարդ եմ համարում, ես շարունակում եմ, ասենք ասեմ։ Լավ, երևի այս թեման սահմանափակենք և անցնենք ֆիլմին։ Այ հետաքրքիր է գովազդային արշավը, որ բավականին մեծ թափով ամբողջ քաղաքում պաստառներն են ֆիլմի, հետաքրքիր է, թե ինչպես սկսեցիր արշավը, որովհետև գաղտնիք չի, ոչ ոքի համար գաղտնիք չի իրականում, որտեղ բավականին թանկ հարճիք է նաև։ Դա նաև ռիսկային է, որովհետև շատ հնարավոր է չաշխատի ֆիլմը և այդ ծախսերը դուրս չգա, դու ինչպես գնացիր այդ ռիսկին։ Իրականում ես արշավը փորձեցի այլ կերպ սկսել, քան անում են ուրիշները, ու սխալվեցի, բայց դա եսակ ասեմ ինչի մասին է խոսքը, մենք շատ գեղեցիկ սաունդթրեք ունենք ֆիլմում, սկզբից առաջի գործողությունը, առաջի քայլը, որ արեցինք, նկարանեցի Տեսա Հոլովակ, մեր շատ հիանալի երգչուհի Լիլիթն Հովակիմյան, նկարանեցի Տեսա Հոլովակ այն բանով, որ այդ Տեսա Հոլովակը ինքը ֆիլմի ճանաչում կբերի, բայց ամեն դեպքում միշտ հակառակն է, ֆիլմը պիտի լինի ճանաչված, հետո նոր արդեն ֆիլմի սաունդթրեքը լինի։ Ես այդ բանը փորձեցի խախտել ու սխալ դուրս եկա, բայց չեմ սխալվել անդառնալի, այսինքն Տեսա Հոլովակը կա YouTube-ում, այդ երգը ֆիլմը դիտողները անպայման կսիրեն, կփնտրեն, կնայեն, ու արդեն ինքը կսկսի աշխատել, ոնց որ միշտ լինում է մյուս ֆիլմերի պարագայում, երբ որ սաունդթրեքը հայտնի է դառնում այն բանից հետո, երբ որ ֆիլմն է հայտնի դառնում ու սիրվում։ Իսկ ինչ վերաբերվում է արշավին, նախ եթե սեփական նախագծին հավատում ես, գիտես, որ դու լավ գործ ես արել, լավ ֆիլմ ես նկարել, որը որ հանդիսատեսը կդիտի, այդ դեպքում դու նաև շատ մեծ ռիսկով մտնում ես գովազդային արշավի մեջ, բայց դա իհարկե կա նաև հնարավորությունների հարց, ունես այդ հնարավորությունները թե չէ, օրինակ կան հովանավորներ թե չէ։ Իմ ֆիլմը հովանավորներ չունի, ունի մի քանի լավ գործընկերներ, որ ֆիլմին նպաստել են, բայց հովանավորներ չունի, և ես
այդ բոլոր ծախսերը ինքս եմ արել իմ նախորդ ֆիլմի հաջողությունից, այսինքն ամբողջությամբ իմ նախորդ ֆիլմը ֆինանսավորել է այս մի ֆիլմը, թե նկարահանումները, թե գովազդային արշավը։ Այո, այդ դեպքում ռիսկը շատ մեծ է, որովհետև երբ որ դու դա անում ես հովանավորներով, դու քո սեփական գումարները չես ծախսում ու խնդիր չես ունենում հետո սնանկանալու, օրինակի համար հիմա ես այդ ռիսկին գնում եմ, սա թող բոլորը իմանան, բայց իմ ակնկալիքները բավական մեծ են, ես կարծում եմ, որ այդ ծախսերը անպայման հետ կգան, եթե ոչ մի բան էլ ավելի, բայց ծախսերի փակելը կարծում եմ կլինի, որովհետև ֆիլմը լավն է, ինքը պիտի աշխատի ու վերջ։ Այո։ Մենք քեզ միայն հաջողություն ենք ցանկանում եւ հանկարծ չսննկանաս։ Ամեն դեպքում դու ներկայացնում ես քո առօրյան, հետաքրքիր է այս օրերի ընթացքում դու հասցնում ես սնվել։ Օրը լինում է որ մի անգամ։ Ես որ առասարակ իմ ռեժիմին հետևող մարդ եմ, սպորտ, նորմալ քնել, նորմալ սնվել, ամեն ինչ անում եմ ճիշտ ժամանակին։ Իսկ հիմնականում տանն ես սնվում դու։ Ես գիտեմ նաև որ դու առողջ ապրել ես երկու կողմից։ Հիմնականում եթե չվերցնեմ այս փուլը իմ կյանքի, որ գեր զբաղված եմ ու տանը չեմ լինում, մնացած դեպքերում այո, ես հիմնականում տանն եմ սնվում։ Ես քեզ առաջարկում եմ, եթե մի օր որոշես դրսում սնվել, առողջ սնվել, այցելես մեր գործընկերոջ մոտ, The Garden Restaurant, որը հենց Մաշտոցի փողոցում է գտնվում, կենտրոնում, ոնց էլ չնի անցնելուց կլինես այդտեղ։ Քեզ առաջարկում եմ դեռ այցելես, վստահեցնում գող կմնաս։ Շնորհակալություն։ Քանի որ գործընկերներից ենք խոսում, ուզում նաև իմանալ, թե դու հայկական արտադրությունը ինչքանով ես ստեղ տալիս քո կյանքում։ Հայկական արտադրությունը։ Օրինակ ին ֆիլմի մեջ հիանալի հայկական արտադրության սպորտային համազգեստներ եմ հագնում։ Առասարակ հայկական արտադրությունը ես միշտ մեծ տեղ եմ տվել։ Հասարակ բան ասեմ, էլի օրինակի համար ես միշտ գուլպա առնելուց նայում եմ, որ made in Turkey չլինի։ Եվ առնում եմ հայկականը 90% դեպքերում։ Մնացած դեպքերում էլ օրինակի համար մենք արտադրում ենք քաղցրավենիքներ, հայկականն եմ էլի նախընտրում։ Շատ-շատ բաներ կան, որ կարելի ասել ես նախընտրում եմ հայկականը։ Ես քեզ փոխանցում եմ Քրիստինա Գրիգորյանի կողմից ուղարկված փոքրիկ նվերը։ Շնորհակալություն։ Հայկական արտադրության Քրիստի բրենդն է, Քրիստինա Գրիգորյան ոճաբանն է, հիմնադիրը, դիզայները, եւ քեզ համար փոքրիկ անակնկալ է պատրաստել, հույս ունեմ կայցելես, այնտեղ արդեն քեզ համար գեղեցիկ հագուստ կընտրես եւ արդյունքդ անպայման կասես, որ այդտեղ շատ կարեւոր է։ Անպայման է զբաղված օրերս անցնեն, անպայման կգնամ։ Գեղեցկությունը գույների ճիշտ համադրություն է եւ ոճի ճիշտ ընտրություն է։ Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույներ։ Իմ առաջին քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, եւ ես հասկացա, որ կարող ենք նաեւ իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց եւ երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ, եւ ատելյեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ։ Ինձ համար դա մեծ չափանիշ է։ Տիգրան, իսկ հիմա արի անդրադառնանք կոմենթներին, որովհետեւ եթե ես ասպարեզում ես, անկախ ամեն ինչից, միևնույն է, դու այդ կարծիքներին, մեկնաբանություններին հանդիպում ես, եւ լավ եւ վատ, հետաքրքիր է քո արձագանքը, թե դու ինչպես ես վերաբերվում այս ամենին։ Առողջ եմ վերաբերվում, նորմալ եմ վերաբերվում, հումորով եմ վերաբերվում, ցանոթ չեմ տանում, այդքանով միանգամից ասեմ։ Այսինքն դու պատրաստ ես վատ մեկնաբանություններ տեսել։
ամենայն հավանականությամբ տեղյակ ես մեր հաղորդման ֆորմատից։ Այո։ Մենք վատ կոմենտներ ենք առանցնացրել։ Իհարկե, գերակշռող կոմենտները լավն են, գովեստի խոսքեր, հիացմունքի խոսքեր, բայց որպեսզի մեր հաղորդումն էլ հետաքրքիր լինի, մենք առանցնացրել ենք վատերը։ Պատրաստ ես պատասխանել։ Հիմա մինչև կոմենտներին անցնելը, ես առաջարկում եմ ջուր խմենք մեր գործընկերոջ կողմից տրամադրված և անցնենք արդեն կոմենտներին։ Խմենք։ Խնդրեմ ջուրը։ Ես ծառավեի։ Սիրում ես գազավորված ջուր։ Հա, իհարկե։ Բայց ես ուզում եմ ասել, որ սա շալեցված ջուր չէ։ Բա։ Սա միջապես ծորակից եկող գազավորված ջուր է, այո, որը արտադրել է Գրոհեն։ Գրոհեն գերմանական սանտեխնիկայի արտադրությամբ է զբաղվում և իրենց արտադրանքն է Գրոհեբլյուն, որը արդեն նաև հայաստանելի է Հայաստանում, Դավիթ Անհախտ 9 հասցեում, United Technical Service ընկերությունն է բերում Գրոհեն։ Մի խոսքով, եթե ցանկանում եք տանը ունենալ և դու և մեր հետևորդները մշտապես գազավորված ջուր, կարող եք այցելել Դավիթ Անհախտ 9 և այնտեղից ձեռք բերել։ Շատ լավ։ Խմեցինք։ Առաջին կոմենտը, կինոյի նման հեջ չի, ժամանակ լինի նորմալ կինո կնկարեմ։ Թող նկարի։ Դեմ չես որ նկարի։ Բայց գիտեք ինչ նա հետաքրքիր, որ մարդիկ կան կինոն կապում են տենց այլի, ազատ ժամանակ ունենում գնամ մի հատ կինո նկարեմ, ավելի շատ ունենամ երկու հատ կնկարեմ։ Է նկարեք։ Վերնագիրը շատ էլ տոչնի ընտրել եք, կատարյալ ապուշի մասին ախոսքը։ Ճիշտ է ասում, շատ տոչնի ընտրել ենք վերնագիրը, ես իրա հետ համաձայնում եմ։ Տես, հիմա ինչ են ասում։ Ինչքան շատ է դեգրադացվել հայկական ֆիլմը իրոք համապատասխան անվանում թուրքական պատվերով։ Տեսեք, եթե թուրքական պատվեր, սա իմ YouTube-ի էջն է, իմ Տիգրան Նալչաջյան YouTube-ի էջում է դագրվել, եթե վերջում այդ թուրքական պատվեր արտահայտությունը չլիներ, ես այս կոմենտին չէի պատասխանի, սա եղել է միակ կոմենտը, որ պատասխանել եմ, որովհետև մտածող մարդ է գրել, իրոք եթե ինքը մտածում է հայկական կինոյի դեգրադացիայի մասին, իր մեջ ճշմարտության ինչ-որ հատիկներ կան իր ասացի մեջ, և թուրքական պատվերն էլ չեմ կարող ասեմ, ոչ մեկին չենք կարող մեղադրել, որ ինքը Թուրքիայից փող է վերցրել ու կինոյա նկարում, բայց չի բացառում տենց բան լինի, որտեվ քաղաքականությունը այնքան մեծ բան է, կինոն էլ պրոպագանդայի այնքան մեծ գործիք է, որ կարող է և լինի ինչ-որ բանի մեջ թուրքական պատվեր, օրինակ ազգի դեգրադացման, հակահայկական ինչ-որ բան անելու, սա որևէ մեկին չեմ մատնանշում, երևույթը ասում եմ կարա գոյություն ունենա։ Ես դրա համար, քանի որ մտածող մարդ էր գրել, ես իրեն պատասխանեցի, որովհետև այն ինչ որ ինքը գրել է, ոչ թուրքական պատվերը բնականաբար, ոչ էլ դեգրադացիան, այս կինոյին չի վերաբերվում։ Ես ինքս այդ դեգրադացիայի դեմ իմ ձևով պայքարողներից մեկն եմ։ Հակառակը ես փորձում եմ հայկական կինոն իմ ուժերի սահմաններում մի փոքրիկ քայլ առաջ տանեմ իմ նկարած ֆիլմերով։ Ու դա շարունակելու եմ անել։ Ուղղակի ինքս ճիշտ հասցեով չէր գրել, ընդամենը այդ կարամ ասեմ, բայց որ ինքը
մտածող մարդու գրած բաներ սա, այդ միանշանակ։ Կներեք դիսկ ունեք նոր ֆիլմի մասին խոսքը։ Գիտեք, մի հատ բան ասեմ, ես նենց կուզենայի դիսկը լիներ ակտուալ ու ֆիլմի դիսկերը խանութներում վաճառվային, ես դա այնքան կուզենայի ու ասեի, հա, դիսկը ունենք։ Իդեպ, սեղ ուղակի արագ ասեմ, իմ առաջի ֆիլմը դիսկ ունեցել է, ճիշտ է, այդ ժամանակ արդեն ակտուալ չէր, բայց ես շատ էի երազել, որ լիներ ու այդ ժամանակ դեռ կար կամպանիա, որ արտադրում էր, ես հետները պայմանավորվեցի մի քանի հարյուր օրինակ ու վաճառվեց, ինձ էլ մի 20-30-ը տվեցին, նվիրեցի ընկերներիս, հոնարար բան չեմ ստացել էլի այդ վաճառքից, ասեցի դուք ինձ մի փոքր քանակ տվեք, մնացածը ծախեք ու տենց էլ եղավ։ Հա, հիանալի է։ Ես քիմա կինոթատրոններում ցուցադրվելուց հետո արդեն ամիսներ են անցել, իսկ YouTube-ում երբ է լինելու։ Տեսեք, բանը, ուղղակի մենք արդեն ունենք ուրիշ հարթակներ վճարովի, որոնք որ Netflix-ի նման են, այսինքն բաժանորդագրվելով կարող են ֆիլմեր դիտել, որը որ շատ ճիշտ է մեր ֆիլմ արտադրողի համար։ Հիմնականում մենք ունենք ֆիլմ արտադրողներով իրար հետ պայմանավորվածություն, որ համարյա բոլորով կամ բոլորով, որ ֆիլմերը այլևս գեղարվեստական ֆիլմերը չեն հայտնվելու YouTube-ում։ Ոմանք դա խախտում են կամ չունեն այդ պայմանավորվածության մեջ ներառված, գուցե չեն։ Կարող է իրենց հովանավորի հետ ունեն պայմանավորվածություն, որ պիտի հետո ներբեռնեն ու մի քանի միլիոն դիտում հավաքի, նրանց բրենդը երևա եւ այլն, կարող ասենց հարցեր կան։ Ես կոնկրետ ոչ դասարանցիները, ոչ էլ կատարյալ ապուշը ֆիլմը չեն հայտնվելու YouTube-ում, ոչ ոք թող հույս չունենա, եթե ուզում եք դիտել կինո, դրա համար կան կինոթատրոններ, YouTube-ով կամ հեռուստատեսությամբ կարող եք հայկական սերիալներին հետևեք։ Ահա, անցանք առաջ։ Կարող է եւ լավն է, բայց դերասանական կազմը շատ թույլ էր։ Տեսեք, բանը, դասարանցիները ֆիլմը պատանեկան ֆիլմ է, որտեղ որ գլխավոր դերակատարները բնականաբար 15, 16, 17 տարեկաններն են մեծ մասը։ Ու այդ դերասանական կազմը ինքը մեծ մասը սկսնակ էին, առաջին անգամ էին կինոյում նկարվում, որովհետև դե հնարավոր էլ չի 20 հոգիջ արել մեծ փորձ ունեցող 16-17 տարեկաններ։ Այսինքն ստեղ, չգիտեմ, ինձ նկատի ունեն թե չէ, բայց ինձնից զատ մնացածը հիմնականում պատանիներն են, որ խաղում են։ Այս ձևաչափի ֆիլմը իրենից չի ենթադրում հայտնի դերասաններ, թույլ երևի այդ նկատի ունեմ, որտեղ երեխեքի մեծամասնությունը շատ լավ են խաղում, կան թույլ խաղացող երեխեք փոքր դերերով քիչ տեքստով բանով, բայց գլխավոր դերակատարները լավ են խաղում, դրա համար ես ենթադրում եմ, որ անունները նկատի ունի էլի, որ հայտնի անուններ ֆիլմում չկան կամ քիչ կան։ Այդքան էլ վատ կոմենտներ չեմ, բայց ես ավելի դեռ ավան ինչ արխիվում եմ։ Արա, հայերի սրտի մեջ մտած է գողանալը, նույն այս տիպի ամերիկական կինո կա։ Ուրեմն ստեղ ասեմ, երբ որ այս տրեյլերը նոր էր հայտնվել, ինքը դե պատկերացրեք, երբ որ նոր է հայտնվում տրեյլերը, այդ կոմենտները այդ ժամանակ են ավելի շատ ակտիվ լինում, չէ՞, մարդիկ նոր բան են տեսնում, սկսում են արտահայտվել, մեկը գրում էր Facebook-ից է թխած, մեկը չինական ֆիլմի օրինակ էր բերում, մեկը ամերիկյան, մեկը ֆրանսիական, միլիոն հատ նման կոմենտ ա եղել, հենց արդեն ֆիլմը հայտնվեց ասպարեզում, նայեցին, ոչ մի նման կոմենտ չեղա, որովհետև ոչ մի ֆիլմի նման չէր։ Էլի տրեյլերի խափոսիկության։ Եվ հետո մի բան էլ ասեմ, եթե մենք նկարանում ենք ֆիլմ դպրոցի մասին, աշխարի բոլոր դպրոցի մասին ֆիլմերը իրար նման են, որտեղ դպրոցի մասին են։ Դասատու աշակերտներ, դասից փախնել, մեկը մյուսին սիրահարվել, մեկը մյուսին նեղացնել, ինչ որ մեկին ճնշել, ուստեղ դա ավելի քիչ է, ուստեղ ավելի ուրիշ պատմություն է։ Տղամարդիկ գերադասում են բարոյական եւ համեստ աղջիկների, բայց հոգու խորքում սիրում են անբարոյականներին։ Ես իմ ես բանը, ես տխուր ստատուսի հետ համաձայն չեմ։ Չգիտեմ, որ տղամարդիկ, տղամարդիկ էլ լինում են տարբեր, եթե մենք ընդհանրացնում ենք, ասում ենք տղամարդիկ, տարբեր կատեգորիայի, տարբեր որակի, տարբեր ինտելեկտի տղամարդիկ են լինում, ամեն մեկը մի բան սիրում է, բոլորը նույն բանը չեն սիրում էլի, նույն կանանց կերպարը չեն սիրում բոլորը։ Միանշանակ։ Հոգու խորքում կամ իրականում։ Ահա, 20% անոցեր, կարևորը համոզող էին խաղում, ապրեն, բայց շատ թույլ էր։ Գիտեմ, համ 20% անոցեր, համ հաջող էին խաղում ապրեն, համ էլ թույլ էր։ Ինքը իր հետ վիճում է այս կոմենտում։ Կարևորը անկախ կրիվ բան արած չլինի։ Ապրում եմ Հայաստանից դուրս, դիտելուց ցանկություն չառաջացավ վերադառնալ հայրենիք։ Ես իմ, չգիտեմ, ես լոկալ պատմություն ասա, հայրենիքի մասին չի ես ֆիլմը, Հայաստանի մասին չի, մի քանի հոգու մասին է ընդամենը, ու այս պատմությունը ցանկացած երկրում կարող նկարահանվեր, այսինքն ինչ որտեղ եկարել կարաս ամերիկյան ֆիլմ նայես, որ երբեք չուզենաս Ամերիկա գնաս։ Ահա,
Հաշվի առնելով, որ մեր եթերները լցված են նույն սյուժեներով եւ նույն դերասաններով սերիալներով, վատ չէր ստացվել։ Համենայն դեպս նորություն կար։ Շնորհակալություն։ Գոնե նորություն կար։ Աստված իմ, ինչ տաղանդավոր է Տիգրան Նալչաջյանը, համ սցենարիստ, համ ռեժիսոր, համ երգահան, համ դերակատար, կանաչ ճանապարհ քեզ իմ տաղանդավոր տղա։ Ես շատ շնորհակալ եմ բնականաբար այս խոսքերի համար։ Սա 6 տարի առաջ է գրվել, ոնց երևում է։ Ու գրվել է այն ֆիլմի տակ, որով երբ որ օրինակ ինձ ինչ-որ մեկը հարցնում է քո կինոներից որը նայեմ, ես այս ֆիլմի անունը չեմ տալիս, էլի արդեն, այսինքն իմ համար անցած էտապ է այս ֆիլմը, ինքը իմ կյանքում բնականաբար իր տեղը ունի, ես սրանով շատ բան եմ սովորել, բայց որ ցանկացած մարդ, որ ինձ հարցնի քո ֆիլմերից որը նայեմ, սա ես այս ֆիլմի անունը չեմ տա, բայց ամեն դեպքում գնահատականի համար շնորհակալություն։ Կոմետներն եմ կարդում, լուրջ աշխատանք, ես իմ ինչ, կամ էլ ուրիշ բան եք նայել, սառներ ամեն ինչ ու անբնական, Նանեն բա, այդ սառը չզգացի վաբշե։ Մեկը տակը գրել է համարդ գրի, դեռ ասի ինչի ասենք։ Ահա դու ես ֆեյք էլ յոթի գրան, ճիշտն ասա։ Ես առաջի անգամ ես կոմենտը տեսնում այդ համարդ գրին առավել եւս։ Ես համաձայն եմ, որ օրինակ այս ֆիլմում իմ դերասանական խաղի մեջ անհաջող տեղեր կան։ Ինչ որ առումով այս կոմենտի հետ ես համաձայն եմ։ Հա, ճիշտ եմ ասում, ընդհանուր մի քիչ սառնենք խաղացել, չգիտեմ, եկեք ամեն ինչը այս դեպքում ես չվիճեմ այս կոմենտի հետ, ամեն ինչը վերագրենք առաջին անգամ։ Առաջին անգամ կինո եմ նկարել, վաղուցվա կոմենտա, վաղուցվա ֆիլմա։ Օքեյ, նորմալ է։ Եվ վերջին կոմենտը Տիգրան։ Մի լավ միտք հնչեց ֆիլմի մեջ, ավելի լավ է լինել գործազուրկ, քան անել հանցագործություն։ Նեգատիվը շատ է, չեմ ուզում հավատալ, որ սցենարը իրական կյանքից է։ Հա, ինքը ընդհանուր նեգատիվ ֆիլմ է, ես այս կոմենտի հետ էլ ընդհանուր առմամբ համաձայն եմ։ Չգիտեմ, եթե ժամանակը հետ տային, ես այս ֆիլմի փոխարեն ուրիշ բան կնկարեի, ավելի թեթև, ավելի լուսավոր, ավելի ինչ-որ հավես կինո։ Չգիտեմ, այն ժամանակ քրեական դրամաները, բայևիկները բան իմ համար ավելի մեծ տեղ ունեին։ Հիմա էլ եմ սիրում, եթե լավն են լինում, բայց այն ժամանակ, չգիտեմ, տենց մեջը որ կռիվներ լինի, մարտարվեստ, այս խփոցիների տեսարան բան, այդ տիպի բաներ այն ժամանակ շատ էի սիրում։ Հիմա եթե ես դա անում եմ, դա ուղղակի գալիս է ինչ-որ սյուժեին փոխլրացնող ինչ-որ հետաքրքիր բան որպես։ Իսկ այս ֆիլմը հենց դրա մասին էր, էլի, այդ կրիմինալ, ռազմորկեք եւ այլն այսպես պրոբլեմներ։ Դրա համար ես այս կոմենտի հետ ինչ-որ չափով էլի համաձայն եմ, որ ինքը իր ժանրով որպես կրիմինալ դրամա բավական դառը նեգատիվ ֆիլմ է։ Ել չեմ նկարելու սենց ֆիլմեր, հիմա անգամից կարամ հանդիսատեսին դա ասեմ, որ անգամ եթե ես նկարեմ կրիմինալ ֆիլմ, դա ուրիշ ոճի կլինի լրիվ, կամ եթե action նկարահանեմ, լրիվ ուրիշ ոճի կլինի, այնպես որ սա իրոք էս ֆիլմը, էս պատմությունը իմ համար լրիվ մնացել է անցյալում։ Դե ինչ Տիգրան, շնորհակալություն, կոմենտներն այսօրվա այսքանն էին, հույսնում քեզ չենք նեղացրել։ Չէ։ Եվ ասեմ եկ անգամ շնորհակալություն, որ այսօր այստեղ էի, ժամանակ գտար այս ծանրաբեռնված շրջանում։ Քեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Ֆիլմի շատ մեծ հաջողություն, մենք արդեն կհանդիպենք պրեմիերայի օրը։ Շատ շնորհակալություն, կսպասեմ։ Իսկ իմ այսօրվա գեղեցիկ դիմահարդարման եւ վարսահարդարման համար շնորհակալություն Ագապի Մու գեղեցկության սրահին, որը գտնվում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Ագապի Մու գեղեցկության սրահում օգտագործում են միայն բարձրակարգ կոսմետիկ միջոցներ։ Իսկ դուք գիտեք, որ կոսմետիկա հունարեն նշանակում է զարդարելու արվեստ։ Զարդարվեք արվեստով, Ագապի Մու։